Սիրելի քույրեր եւ եղբայրներ, գբարևեմ ցեզի եւ շաբաթը շաբաթ գանցնի եւ Փառք Ուրամասզով, որ ամեն շաբթվա մեջ Աստված իր փեդուրներով մեզի գծածկե եւ իրեն ծածկոցին դակ մեզի կհանգստացնե, եթե մենք ուզենք հանգստանալ եւ վստահիլ Տերոջը։ Այսօր ունիմ երկու թանկագին զույգեր։ Եվ բայց անգես առաջ գուզեմ ասել, որ ինչու համար անգամներ երկու հոգիով գնենք, այսին աս հարցազրույցները գլան, որովհետեւ կսիրեմ անսերու անցնաբես քաչալերել, որովհետև գիտեմ իմ կյանքս ինչպես էր, երբ որ մարդիկ զիս չէին քաչալերել, եւ ինչպես եղավ, երբ որ շրջապատը շուրջիները զիս քաչալերելու սկսան։ Այո, մենք ինքնություն ունենք Տեր Հիսուս Քրիստոսի վրա, չենք ազդվիր, բայց նույնիսկ Աստված կսիրե, որ մեկս մեկ քաչալերենք եւ առաջին Թեսաղոնիկեցիս կսե որ Արաքյալը 5:11 անոր համար մեկս մեկ մխիթարեցեք, իրարու քաչալերեցեք, իրարու օգնեցեք, որ արդեն գնեք։ Ամեն, եւ երբ որ Աստծո զավակները սրդով, ջիգերով Տերոջը ջամփաներու մեջ կքալեն եւ Տերոջը գծարայեն, ասի արիթ մնե որ բոլորս լսենք իրենց վկայությունը, որտեղ վկայությունը շատ կարևոր է մեր կյանքին քաչալերության համար։ Եվ այսօր ունիմ շատ թանկագին զույգ մտի ծանոթացնեմ ցեզի Եստեր եւ Հակոբ Քուջիկյան։ Եստերին եւ Հակոբին ջանցած եմ Facebook-ով եւ Հակոբին իմաստնավորի հարազատ ընտանիքի միջոցով, բայց ամենը մերին հաղորդակցությունը եղած է Facebook-ի վրա։ Բայց ցույց տվեք, որ Եստերին ծանոթացնեմ առաջ, ուրեմն Եստերը մեր շատ սիրելի ավետարանիչ, հովիվ, երգիչ, պարապանության առաջնորդ եղբայր Աբրահամ Տաշյանին դուստրն է, որ զինքը ջանցա եւ ուրախ եմ, որ այսօր Եստերը պիտի տեսնամ, իսկ Հակոբ Քուջիկյան հարազատ եղբայրը եղած է ինձի եւ Կաստուբի մա հարազատ եղբայրը եղած է ինձի, որտեվ անոնցում է եղած է, որ միշտ կքաչալերե ինձի, միշտ կքրե ինձի, միշտ կփարսացնե ինձի, գիտես, որքան որ ծառայության տաշտի մեջ մենք կծառայենք Աստծո, բայց մենք միշտ պետք ունենք, որ եղբայրներ քույրեր մեզ փարսացնեն։ Եվ այսօր դերը իրենց պիտի փարսացնե, պիտի քաչալերե։ Բարի եկածեք, երկուքը կգտնվին այժմ Երևանի մեջ, ամուսնացած են 27 հուլիս 2019 եւ դակավի նոր ցակուկ ունեցան բզդիկ հեսուն մայիս 2 2020 բարի եկածեք Մերսի բարի դեսակ Ես դեռ գուզեի որ նախտում քո մասիդ խոսես քո ինքզինքդ ծանոթացնես եւ հաջորդ հարցումս անե որ Գիտես որոշ է որ դու հոգեվոր ընտանիքի մեջ մեծած ես, աստիարակությունը ստացած ես եւ ադիկա երբևիցե քու վրա ասենք ժխտական աստեցություն ցկած է եւ կանտունալ սիրած ես հոգեվոր ընտանիքը մտնոլորտը Նախ ասեմ որ ես ծնվել եմ հոգեվոր ընտանիքում Հովիվի եւ շատ դժվար ժամանակներում 90-ական թվականներում Հայաստանում, երբ որ դեռ պատերազմ էր, շատ վատ տարիներ էր Հայաստանում, մութ, ցուրտ եւ շատ բաներից զրկված էինք եւ հիշում եմ, երբ որ պստիկ էինք, հայրս միշտ ծառայության էր գնում։ Մենք փոքր էինք, ես եւ քույրս, հայրս մեզ ցկում էր մամայիս մոտ, մայրիկից եւ թողնում էր գնում էր ծառայության։ Եվ այսի տարիների վեր, տարիներով շարունակվում էր միշտ։ Եվ իմ մոտ ճիշտ է, երբ որ ասում են, որ ծառայող երեխաները միշտ վնասված են, վնասներ ունեն, չէ՞։ Այո։ Իրանք ծառայում են դրսում, բայց ընտանիքի ներսում կա վերքեր կամ ցավեր։ Այսի ինչ որ ձևով մեր վրա էլ ազդեց, քանի որ պետք ունենք սիրո, ջերմության, պետք ունենք պապայի, բայց պապան դուրսը ծառայում էր։ Եվ միշտ իմ մոտ մի բան էր, որ մտածում էի միշտ, երբ որ մեծանամ, չեմ ուզում ծառայող ամուսին ունենամ։ Միշտ, այսի կարի մտքից մեջ։ Բայց հիմա փոխված է իրավիճակը։ Հալելույա։ Բայց մեծացա եւ շրջադարձային եղավ կյանքիս մեջ, երբ որ արդեն երիտասարդ էի, կյանքս ամբողջությամբ հանձնեցի այդ, այո, եկեղեցի գնում ենք, բայց որովհետև հայրս էր հաճախում, ստիպված մենք պիտի գնայինք։
Բայց դրանից հետո մի շրջան եկավ, երբ որ երիտասարդ էի, որ ես անձնապես հանդիպեցի Աստծուն եւ որոշում կայացրեցի, ես իրան ճանաչեմ, ես ճանաչեմ ոչ թե հորս միջոցով, այլ արդեն անձնական շփում ունենամ Աստծո հետ եւ դրանից հետո ամեն բան փոխվեց կյանքիս մեջ։ Եվ արդեն սկսեցի ծառայել եկեղեցում, տարիներ հետո եկեղեցուց դուրս արդեն որպես միսիոներ սկսեցի ծառայել Թուրքիայի մեջ, ուսանեցի միսիոներ։ Թուրքիայի մեջ։ Երևանի Ադանիներու որ դարիքներու։ Թուրքիայի մեջ համշնահայեր կային։ Հելեն տարիների ընթացքում։ Էստեր մեկ անգամ գգրկնես, որև ցայնդ կդրվեցավ։ Այո, Թուրքիայի մեջ գնում էինք տեղ, որտեղ մի բնակավայր, որտեղ ապրում են մուսուլմանացած հայերը, համշենցիներ են կոչվում, եւ հոն իրենց հետ ընկերացանք 5 տարի հոն ծառայեցի մեր խումբի հետ, երիտասարդներ առաքելության հետ խումբ ունենք, որտեղ որ միսիոներներ էին հավաքվում, ուսանում եւ միասին ամեն ամառ գնում էինք ավետարանչությունների, ծառայությունների։ Եվ ասի եղավ մեծ առիթ, որպեսզի ես այս խումբի հետ շատ շրջեմ, թե Թուրքիա, թե տարբեր մուսուլմանական երկրներ, Ուզբեկիստան, հետո Ռուսիայի մեջ տարբեր երկրներ եւ Փառք Աստծուն 5-6 տարիների ընթացքում շատ ծառայություններ ունեցանք։ Օգնություններ վայելեցինք շատ, այո։ Եվ դա գաբի մեջ էր։ Այո, դա գավին կապի մեջ եմ, արդեն շատ մոտ ընկերներ ունեմ հոն եւ մեզ միշտ սպասում են, Փառք Աստծուն։ Հիմա շատ անհամբեր եմ, քանի որ անցած տարի ամուսնացա, այս տարի բեբեկ ունեցա, չեմ կարողանում գնամ, բայց ով եմ, որ շուտով ընտանիքով կգնանք։ Ամեն, ամեն, ամեն։ Հագոբ, տուն մասի ուզեք բարխոսիս։ Մինչև 11 տարեկան մնացած եմ Հալեբ, որ մենք այդ ընտանիք փոխադրված ենք Լիբանան, եւ ես գնացել որ մեծած եմ Լիբանանի մեջ։ Մինչև ասկե 5 տարի առաջ, երբ որոշում արի, որ պետք է ցկեմ Լիբանանը եւ ուրիշ երկիր մտնեմ ավելի հաստատվելու համար, ներկայիս աստվածաբանական ջեմարանի աշակերտ եմ եւ նույնադեն աշակերտական խորհրդի նախագահն եմ համալսարանի։ Այսպես, եթե ավելի դիթեյլ գուզես կրնամ։ Այո, գուզենք ճանչնալ, օրինակի համար ուզեցի Լիբանանը ցկել, որովհետեւ հոն բարձրապես աբակա չէիր գտնել հոգեվոր կետնի վրա, կամ կյանքի կետնի վրա, անշուշտ որոշ է որ կյանքի, որովհետեւ պայմանները լավ չեն դժբախտաբար մեր սիրելի Լիբանանում։ Լավ ուր կացիր, ուր այսինքն դերը քեզի ուր առաջնորդեց որ երթաս։ Այո, որև այսօր պատասխանը գրնամ 1 ժամ լալ եւ գրնամ 5 վարյան լալ։ Գուզենք օրնվել, գիտես, գուզենք օրնվել։ Ասեմ, բաժարը այն էր ավելի ֆինանսական եւ ինքնահաստատումի բաժարներ էր գրնամ ասել։ Հոգևոր չեմ գնալ ասել, որովհետև ես որ Լիբանան էի, ես բզդիգուց եկեցի մեջ մեծած եմ, ավետարանական եկեցի մեջ մեծած եմ, բայց այդ մեկը բարձրապես ինձ համար գիտություն էր եւ ոչ թե իրական կյանք։ Մինչեւ որ ես հասնեմ։ Այո, երբ որոշեցի պետք է ցկեմ Լիբանանը, ես իմ անձնական բիզնես ունեի, որպես վարսավիր եւ ունեի իմ հետ աշխատողներ, ինչպես նաեւ Լիբանանի մեջ ունեի ասեմ համեստ կյանքը եւ որպես քրող ունեի 2 քիրքեր, որ հրադարագած եմ եւ այսինքն ես իմ կյանքս հաստատած էի Լիբանանի մեջ եւ թյուրին որոշում չէր ադիգա, բայց դեռ մահասա որ պետք է որոշում առնեմ, ցկեցի ամեն ինչ եւ գացի Հայաստան։ Ուզեցի նախ Հայաստանի մեջ փորձել իմ կյանքը շարունակել, որովհետև ինձ համար գիտես մենք սպիրտի մեջ միշտ գմեզնանք որպես հայ քրիստոնյաներ եւ մեզ համար շատ կարեւոր է Հայաստանը, ազգությունը, ինչպես նաեւ քրիստոնեությունը անշուշտ, բայց նույնադեն
ասկությունը մեզ համար շատ կարևոր է, հատկապես սպիրտի մեծող երիտասարդներու կամ պատանիներու համար։ Անոնոմար ուզեցի նախ Հայաստան փորձեմ։ Հայաստան որ եկա 3 ամիս ինձ համար բավարար էր, որ համոզվիմ, թե դերս Հայաստան եւ որոշեցի երթալ Գերմանիա կամ Շվեդ։ Ուրեմն ինչպես որ շատեր անորեն ծևով փորձեցին թիմել Եվրոպա երթալու, ես անցեմ եկել էի։ Թիմեցի երթալու Շվեդ, որտեղ իմ մեծ քույրս այնտեղ է։ Ուրեմն իմ ճամփորդությունը սկսավ Կացի Հայաստանեն Ջորջիա, իսկ Ջորջիային անցա Իստանբուլ, Իստանբուլեն կացի Մարոկկո, Մարոկկոեն կացի Կապվերդ, Կապվերդեն կացի Սել Այսլանդ, որ Աֆրիկայի մեջ կգտնվի, եւ հոնգե պետք է երթայի Շվեդ, բայց որովհետեւ գարկ մխնդիրներ եղավ, չի գրծա ես հասնել Շվեդ եւ պետք է որոշում կայացնելի կամ Ֆրանսա երթալ, կամ վերադառնալ Հայաստան։ Ուրեմն կացի Ֆրանսա եւ ինձ համար չէ, իրականությունը այն է, որ Աստծո ծրագիրն էր իմ Ֆրանսա լալս։ Ես երբ Ֆրանսա հասա, շատ դժվար էր բարակաները, որովհետեւ երբ ընդունեցին ինձ զինվորությունը Ֆրանսիայի մեջ, Փարիզ, ինձ առաջարկեցին, եթե գուզեմ քաղաքական լալ Ֆրանսիայի մեջ, բայց ես մերժեցի, որովհետեւ իմ նվադագս Ֆրանսիայի մեջ մնալը չէր, ես կուզեի Շվեդ երթալ, եւ որովհետեւ մերժեցի, ինձի դարին չագերդյալ փանդմը, եւ ես այդ փանդի մեջ գեցա 13 օր, եւ անցուցի 4 թադեր, եւ այս 4 թադեն վերջ, Աստված ինձ իսա, որ ես կուզեմ որտուն Ֆրանսա մնաս, երբ աղոթեցի Աստծո եւ Աստված շատ հստակ ձևով ինձ պատասխանեց, բայց Ֆրանսա ես ոչ մեկը չեմ ճանչնել, ինչ պիտեմ Ֆրանսա, ոչ ֆրանսերեն գասկնամ, ոչ ֆրանսերեն գխոսիմ, եւ չեմ թե ով երթամ, Փարիզ մնամ, Մարսեյ երթամ, ինչնեմ, մեկը չունիմ Ֆրանսիայի մեջ, բայց որովհետեւ Աստծո հետ համաձայնություն ռացեի իմ աղոթքիս ընթացքին փանդին մեջ, ուզեցի մնալ իմ որոշումից եւ Աստծո հետ իմ արած այս որոշումը հաստատ վահել եւ հնազանդ գտնվել իմ որոշումից եւ մնացի Ֆրանսա։ Իսկ անգևերջ օրհնությունները սկսա իմ կյանքից մեջ եւ սկսա իսկապես որպես քրիստոնյա ապրել, որովհետեւ քրիստոնեությունը ժառանգությունը չէ, քրիստոնեությունը որոշումն է, անհատական, եւ ես այն օրը որոշեցի որպես քրիստոնյա ապրել։ Անգե առաջ անունով քրիստոնյայի ժառանգություն որպես ընդունած էի քրիստոնեությունը, բայց ինձի համար իմ քրիստոնյա կյանքը սկսավ Փարիզեն վերջ։ Որտեւ գիտես առանցին մնացիր եւ դերոջը առաջնորդությանը տուն պետք ունեիր եւ ավելի գծար հաղորդակցիր եւ երբ որ ամեն անգամ իրեն հետ կխոսեիր եւ ինք քեզի կպատասխաներ, ոնդել ինչ գեղեցիկ վստահ հարաբերությունը սկսավ քո մեջդ։ Ավելի հայր եւ որդի հարաբերությունը եղավ։ Լավ, ինչ հոգեվոր դասեր սորվեցար կյանքիդ մեջ։ Ընդհանուր առմամբ Այո։ Հոգեվոր դասեր միշտ կսորվիմ։ Գարձեմ այս դասերը չի վերջանար նույնիսկ մինչև մեր վերջին օրը։ Անորոշ պետք է որ միշտ պատրաստ լանք սորվելու։ Այդ գեդերը մեկը որ ես սորվեցա եւ ինձ համար հիմնական փոփոխություն էր իմ կյանքից մեջ, այդ մեկը խոնարհը լարն էր։ Ես կրնամ խոստովանել եւ ասել որ Լիբանանի մեջ ուրիշ անց է եւ հբարդությունը իմ հիմնական պրոբլեմներս մեկն է։ Դեռ հասած էր որ չէի գրնար կոնտրոլնել, բայց Աստված այնպես գերդեց ինձի եւ գրնամ ասել որ երբ կգերդվիս այդ մեկը բավական ցավ կբաճարե, այդ մեկը միշտ քրին չլա։ Բայց ազո парքուդամ եւ շնորհակալություն գայտնեմ իրեն որ ինձի գերդեց եւ հիմա գրնամ ասել որ ավելի խոնարհությունը սորվելու ընթացքի մեջ եմ։ Ամեն, ամեն։ Կալով ես դեր պիտի հարցնեմ հաջորդ հարցումս որ դուք ինչպես ծանոթացաք իրարու։
Առաջին անգամ մի որ Հայաստան կացիր 3 ամիս մնացիր, վստահ այն ժամանակ չէր որ ես դեր ինչ անցար։ Ինչպես եղավ, երբ որ տուն Ֆրանսա, ես դերը Հայաստան, ինչպես եղավ, կամ եթե շատ չենք ուզեր ադոր մասին անդրադառնալ, եթե գուզեք ասել, ինչպես որ գուզեք։ Շատ մանրամասը չենք ասի, բայց թե մեզ ընդհանուր մեր սիրելի ծանոթներից մեկը ճանաչելով ինձ եւ Հակոբին վստահ էր ուներ այդ տեսիլ իրարու հարմար եք ուներ այդ բանը որ մենք իրար շատ հարմար ենք որպես զույգ ճանաչելով ավելի լավ Հակոբին խորքային ճանաչելով ինձ տեսնում էր որ մենք միասին ունենք Աստծո մեջ ապագա ասեմ որպես ընտանիք տեսնում էր այդ դեսիլք ունես ասեն, այո։ Դեսիլքն էր մեզ համար եւ ես շատ չէի ընդունում այդ դեսիլքը, իմ համար մութ էր, իմ համար կարծես անհասանելի մի բան լիներ, որովհետեւ իրականում ես ուրիշ աշխարհի մեջ էի շատ չունեի այդ բանը գնամ Ֆրանսիա կամ սիրտ չունեի Ֆրանսիայի համար կամ հովիվ ամուսին, ինձ համար շատ դժվար էր, որտեվ ասեցի, որ արդեն մանկուց չունեի այդ ցանկությունը ունենամ ծառայող ամուսին, կուզեի հոգևոր լինի ամուսինս, բայց ոչ այդ կյանքի հետ անցնող, որովհետև խնդիրները շատ է գիտեմ, ավելի շատ է, բայց ժամանակի ընթացքում 3 տարի տևեց, ես երբ որ ճանաչեցի Հակոբին, 3 տարվա մեջ Աստված Լիովին փոխեց ինձ։ Այսինքն 3 տարի վերջ ինձ սկսավ սիրել։ Այո, 3 տարի վերջ քեզի այո ասավ։ Եվ գիտեք, հեչ պատկերացում չունեի, որ կարողամ կրնամ մի օր գալ, որ ես կամուսնանամ իր հետ, ու եթե չլիներ Աստծո սերը, Աստված ինձ չփոխեր կամ ինձ հայտնություն չտար չերևար, անհնար այդ որոշումը քայլ առնեի։ Կարող եմ մարդկորեն ամուսնանալ եւ չունենայի սեր եւ շատ կարճ տևեր, բայց երբ որ Աստվածային է, Աստված է անում, ինքն է խառնվում կամ տալիս է սերը, ինչքան է մեծ լինի մեր դժվարությունը, փորձությունը, որ արդեն սկզբից էլ դժվար էր, չենք դիմանա, եթե երկնքից չլիներ։ Այո, լավ, սեբե որ հիմա աղջիկ երդասարտուիմը քեզ մտիկ կնի եւ քո ասացածներդ կսե եւ միտքեն կհարցնե եւ քեզի որ ինչ աստվածային նշան արիր ինչպես կիցար որ Աստծո գամքն է որթուն Հակոբին գինը ըլլաս դերը քեզ Գիտեք ես բանը այդ ընթացքի մեջ երբ որ դեռ մտորումների մեջ էի եթե ավելի անկեղծ լինեմ ձեր հետ կային ուրիշ տարբերակներ որ նորմալ է որ լինի ուրիշ տարբերակներ կյանքից մեջ ընտրության հնարավորություն, բայց միշտ տանջվում էր հոգիս, միշտ պայքարի մեջ էր հոգիս։ Ես իմ ուզածն էի ուզում Սուրբ Հոգին որպես ինձ սիրող հայր Աստված ինձ իր ճանապարհի մեջ էր տանում ու իմ մեջ երկու պայքար կար։ Իմ ուզածը կամ Աստծո կամքը կամ պիտի ցկեի իմ ուզածով անեի կամ թողեի իմ ուզածը, որ շատ դժվար էր, ասեի, բայց օրհնություն էի, եւ այս պայքարի մեջ էի, շուրջ 1 տարի շատ դժվար էր իմ համար։ 1 տարի պայքարեցի, անքուն գիշերներ եւ ամեն գիշեր ասում եմ ես հոգնել եմ, ես ուզում եմ հանգիստ լինեմ, վերջանա այս ամեն ինչը եւ 1 օր շատ ուժեղ հայտնություն ստացա, կարծես հոգիս դուրս գար մարմնիցս Եվ Աստվածից ցույց տվեց, ինչ է ինձ սպասվում, երբ որ ամուսնանամ Հակոբի հետ, շատ պարզ բան ունեցա, հայտնություն ունեցա, պատկեր ունեցա այդ հոգևոր ընտանիքի պատկեր ունեցա։ Երբ որ ես Հակոբի հետ ամուսնանամ, հոգևոր ընտանիքս ինչ ձև կլինի եւ այդ վայրկյանները ընդհանրապես մի քանի վայրկյան տևեց որ հոգիս կարծես դուրս գար մարմնից եւ այդ իրադարձությունը կատարվեր եւ այդ օրվանից որոշում կայացրեցի եւ այդ րոպեից ճիշտ այդ րոպեից իմ մեջ մեծ սեր լցվեց ես չգիտեմ ինչպես ես հեչ չեմ սիրել իրան կարան խոստովանեմ բայց այդ րոպեից սկսած Աստված եւ տվեց հայտնությունը եւ սերը տվեց որը ինձանից չէր եթե մարդկային լիներ ես չէի կայացնի որոշում
Այո։ Եվ հենց այդ սերն է, որ պահում է երևի մեզ դժվարությունների մեջ։ Շատ որոշ է որ գտեսնանք Հակոբը եւ գտեսնանք Facebook-ի վրա իր կարողությունները, շատ լավ կհասկանանք ինչը սեր գուզես եւ ամենակարևորը որ դու Աստծո հարցուցիր իր հնազանդեցար եւ դե քեզի քերմարտկային սեր դրավ Հակոբին հանդեպ, որովհետեւ շատ դժվար է ասի։ Ես գիտեմ երիտասարդ աղջիկների համար շատ դժվար է իրենց կամքը դնել Աստծո ոտքերի առաջ եւ ընտրել Աստծունը։ Ինչ որ Աստված առաջարկում։ Գիտեմ որ շատ դժվար է, բայց այդ օրհնությունը հետո է սկսվում։ Ինչ որ Աստված է տալիս։ Ամեն։ Այո, պիտի ասեի, ինձ համար հետաքրքրական է, նախ ինչպես գրծար, դու երիտասարդ ես շատ եւ ինչպես գրծար Դագավին ուսանող ես Դագավին, գիտես, հստակ չէ կուգին ուր պիտի ապրիս կամ ինչ պիտի նես եւ ինչպես ասպիսի քայլ մը արիր ամուսնության։ Այո, ուրեմն նախ առաջին պատճառը որտեղ Աստված ինձ հոյագավ գին մտավ եւ առաջ որ գինս դա նշանակում իսկապես այսօր աշխարհի մեջ է որ դեսնենք դժբախտաբար նույնիսկ հոգեվոր երդասարդ աղջիկներու մեջ կդեսնենք այդ նյութական ինքնահաստատում բնդրոները որ գրնալը սխալ չէ բայց երբ այս մեկը բնդրենք պետք չէ մոռնանք նախ Աստծո կամքը Ինչ է ազգամքը։ Մենք երբ որ որոշում արինք ամուսնանալու եւ թվական որոշեցինք, ես կնամ շատ թափանցիկ օրենսել, որ մեր բանկ account-ին մեջ գար 0-ներ, առանց ուրիշ տիպի, միայն 0։ Բայց երբ որ որոշեցինք, աղոթեցինք, հաստատեց մեր ամուսնության թվականը եւ որոշումը Մենք երկու ամիս ունենք մեր ամուսնության պատրաստության համար եւ գրնամ ասել որ ոչ թե միան գրցանք ամուսնություն անել, այլ գրցանք երթալ մեղրալույսի եւ բդդիլ եւ շատ լավ հարցիկ մոնանալ, որովհետեւ Աստծո գանքներ Աստված օրհնեց։ Ամեն։ Ես եւ Եստերը նույնպես Ամեն քայլ որ գարնենք մեզ համար շատ կարևոր է, եթե Աստված մեզի հետ է, որովհետև մենք շատ լավ գիտենք, եթե Աստված մեզի հետ է, ոչ մեկ բան չի կրնալ մեր դեմ գնալ։ Ամեն, ամեն։ Եվ երկուքդ ինչ հոգևոր դեսիրքներ ունիք, առանցին եւ անհատական։ Առանցին ես շատ դեռ Ֆրանսիայի համար հետագայում մենք գնալու ենք Ֆրանսիա ապրենք, տեղափոխվենք։ Անկեղծ եթե ասեմ, ես դեռ չունեմ շատ տեսիլքներ Ֆրանսիայի համար, որովհետև ինձ Աստված լրիվ ուրիշ ուղղությամբ էր տարել, իմ սիրտը, իմ սերս ուրիշ տեղ էր, բայց կարծում եմ, որ ավելի հստակ կլինի, երբ որ հոն լինեմ։ Գիտեմ, որ սիրտ ունեմ կանանց հետ ժողովներ անցկացնելու, այն ինչ որ շատ քիչ փորձառություն ունեմ կյանքում դեռ, բայց գիտեմ, որ Աստված օգտագործելու է ինձ այդ ասպարեզի մեջ, որպես կին, Ավելի կսկաս, որ կոչումդ գիներու է, գիներու։ Այո։ Նայենք ապագայում։ Այո։ Ես կհաստատեմ Եստերի գոչումը, որտեղ ըստ փորձառության, երբ որ Եստերը դարբեր ադներ խոսեցավ գիներու, բավական լավ արտահայտություններ ուներ եւ իսկապես օրհնություն եղավ դիգիներուն համար։ Ինձի համար ես շատ չեմ տեսնել ամուսնանալը վերջ անձնական կամ անհատական գոչում ասեմ, որովհետեւ ես շատ ուզեմ ընտանիքիս հետ Աստծո ծառայել, բայց եւ այնպես մենք խոսած ենք ասկի առաջ այդ ծրագրի մասին, որ երթալ համշենահայերու մոտ եւ հատկապես որտեղ ես բավական լավ թրքեր են խոսիմ, գրնանք ավելի մոդեն ծանոթանալ այդ մահմեդական հայերուն,
որ չարքի պատճառով իրենք ծածած են այլասկ եւ գրանք իրենց վերադարձնել վստահ Սուրբ Հոգի միջամտությամբ իրենց արմատներուն եւ Քրիստոսին։ Դերը օրհնեց էզի, շատ հետաքրքիր ենք, որ աբակային ինչ ծառայություններ եւ ուտեղները դերը ցեզի պիտի առաջնորդե եւ ես դերը համարում եմ, որ գասրտի շատ մոդիկ է սա Եսայա 61-ը որ գսե դերը զիս օձեց իրես դերը զիս օձեց ու զիս խրգեց աղքատներուն ավետիս դալու գոդրած սիրտ ունեցողները բժշկելու թող դերը քեզի արադապես կործածե որովհետեւ այսօր քեզի պես երդասարդ հոգևոր հնազանդ հավատարիմ ծառան Աստծո անցեր կան որ գիներ կան որ այսօր շատ խապված են շատ սիրտենին կոտրված է եւ քեզի պես երդասարտներու անցերու ոյ մեկ դարիք ունեցող պայման չէ երդասարտ պետք է ունին այսօր թող դերը քեզի լեցնե հավատքով թող դերը քեզի հստակորեն ցցնե ինչ է իր ծրակերը քու կյանքիդ վրա եւ Հակոբ կշարունակեմ գսեմ քերիներուն ազատություն եւ փանդարգյալներուն փանդին փածվիլը հրադարագելու մանավանդ 13 օր երբ որ փանդին մեջ նստեցար ճագերդյալ փանդ հասկացար ինչը սել է ադիկա գիտես եւ մանավանդ կյանքի աստժվարություններուն մեջ որքան դերը քեզի արադապես արդեն գործածե եւ պիտի գործածե աճոք վերջին սրդի խոսքը ունիկ ես դեր երդասարտ աղջիկներու որոնք դակավին չեն ամուսնացած Այո, լսել Աստծո ձայնին, հետևել եւ վստահել Աստծուն եւ մի բան, որ շատ կարեւոր է, որ կուզեի ավելացնել, ճիշտ է, սկզբից պետք է ասեի, բայց շատ կարեւոր է, որ երբ որ ծնողների իմ համար շատ կարեւոր է իմ ծնողների դաստիարակությունը եւ մտիկ կնելը, հա, այդպես ասեմ։ Այո։ Որովհետեւ իրանք իմ կյանքի մեջ շատ անգամ ես մտածում եմ երիտասարդները մտածում են մեծ են կամ չեն հասկանում ավելի շատ մեր կամքով լինի բայց շատ կարևոր է որ լսես ծնողիդ որովհետև իրականում դա էլ է օրհնություն կյանքում ծնողին լսելը ես ինքս վայելում եմ իմ օրհնությունը որովհետև շատ եմ լսել ծնողներիս թեկուզ ամուսնության հարցում Այսի շատ կարևոր բան, ճիշտ է Աստված, բայց ծնողներն էլ կան, որ քո գլխին են, քեզ դաստիարակում են եւ պատասխանատու են քո համար։ Դրա համար ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ ծնողներին, ճիշտ դաստիարակության համար, հետո իմ կողքին լինելու համար եւ աղջիկներին միայն կասեմ, որ մի նայեք արտաքինին, ինչ որ արտաքինն է, որովհետեւ արտաքինը շատ անգամ խափում է մեզ։ Երևացող բաները չի ինչ որ կարա քեզ գրավի, այլ ներքինը, ներսինը, նայեք, որ մարդը Աստծուն կպած լինի եւ նպատակները ճիշտ լինեն կյանքի, որովհետեւ իրոք աղջիկների շատ մեծամասնությունը նայում է արտաքինին, նայում է նյութին, որը որ անցողիկ է։ Ժամանակի ընթացքում հոգնում ես եւ նյութականից, եւ տեսքից, եւ մնում է տակը իսկական իրական հարաբերությունները, սերը, որը որ ամեն բանից վեր է, հարգանքը, որը որ չես կարող փողով կամ ինչ-որ բանով ձեռք բերես։ Այնպես որ այսի ամենակարևոր բանն է ինձ համար եւ Աստված օրհնի բոլորին, որ ճիշտ կողակիցներ ընտրեն եւ երջանիկ լինեն կյանքի ընթացքում։ Ամեն, որքան որ ես կհավատամ, որ կյանքը որքան կդժվարանա երթալեն, բայց Աստծո զավակները օրհնված են, պաշտպանված են իրար նետակ։ Հակոբ, ինչ խոսք ունիս ասելու աներդասարտներուն, որոնք դերոջը ջամփաներուն մեջ կգալեն, բայց միշտ վախը ունին ամուսնության կամ ասենք մոդենալու անցիմը, որտեղ իրենց իմաստնավորի նյութականը հստակ չէ, կյանքը հստակ չէ։ Այո, ինչպես որ ասի քիչ առաջ մեր փորձառությունը շատ հստակ է։ Նախ պետք է հստակ լինենք մեր գաբազո հետ։ Մենք որքան կլսենք որ Աստծո ցայնը եւ արդյոք ինչ որ մենք կուզենք որ Աստվածը կուզե որ նույնը ինչ որ մեր փափակն է, արդյոք Աստծո փափակն է։ Եթե մենք Աստծո ջամփաներում մեջ ենք Աստված մեզի պատրաստ է օրհնելու
եւ ոչ թե միան օրհնելով եւ իրեն երջանկությունը այն է։ Նայեցեք Աստծո հարաբերությունը մարդկության հետ ծննդոց է մինչև հայտնություն դեմը չի ած որ Աստված թաթարեցավ խոսել է Աստված դարբեր բաներ գործածեց որ մարդուն հետ հարաբերության մեջ մտնե նույնիսկ անասունին գործածեց որովհետեւ գրնա մարդուն հետ խոսի մենք այսպիսի Աստված ունենք որ գսիրե խոսիլ մարդուն հետ եւ հարաբերիլ եւ ասփորուրը գնա մարդուն լավության համար այդ պատճառով ուզեմ ասել բոլոր երիտասարդներուն եթե դու Աստծո հետ գալես եթե վստահ ես քու քայլերդ մի վախնար հիշե օրհնությունները որ Աստված դրած է քու կյանքի մեջ եւ Աստված նույնն է երեք այսօր եւ հավիտյան եւ բարաստ է իր բզդիկներուն իր զավակներուն օրհնություն դանելու ամեն Շատ շնորհակալ եմ աստծրույցին համար եւ կհավատամ որ շատերուն օգտակար պիտի լա պիտի կաչալերը երիտասարդներ որոշում պիտի առնեն իրենց սիրած աղջկան մտնալու առանց մոդենալու ներողություն առանց վախի աղջիկները պիտի նային որ քեղեցկությունը կամ նյութականը ժամանակավոր է կարևորը անցին սիրտն է եւ հարկանքն է որ այս օրերուն մեջ հարկանքը կբացի չէ երիտասարդներուն մեջ Park udam Աստծոյի համար եւ park udam ծեր հավատարմության համար եւ ծեր հնազանդության համար եւ անհամբեր ենք բոլոր լսողներն ալ որ դերը ցեզի ուր ինչպես պիտի կործածե իր park-ին համար հաջողություն կմաղթեմ ցեզի շնորհակալ եմ Գարինե շատ գիտենք որ քու ամեն մեկ հայրակիրդ օրհնություն է շատերու Աստված օրհնե քեզի Աստված օրհնե քեզ շնորհակալ եմ եւ բարևներ Աբրահամ եղբոր Եվ քո ընտանիքի թակով։ Անպայման շնորհակալություն։ Տերը օրհնի ձեզ։ Շնորհակալ եմ։